Այսօր, ինչպես Մարիամը շատ ճիշտ նշեց, վեհափառ հայրապետը վերադառնում է Հայաստան եւ ես ինչքան տեղեկացած եմ Facebook-ում տարբեր գրառումներից, կա նախաձեռնություն իրեն դիմավորելու օդանավակայանում, կոչով դիմում է մեր հայրենակիցներին լինել այնտեղ, աջակցել, ցույց տալ ձեր աջակցությունը, թե օդանավակայանում, թե բոլոր սոցցանցերում։ Ինչպես մենք ձեռք ձեռքի տված կարողացանք ստեղծենք լրջագույն բան իշխանությունների վրա ազդեցություն, որպեսզի ազատ արձակեն Լիդիա Մանթաշյանին։ Նույն պրոցեսն է։ Լրիվ նույն պրոցեսն է։ Մենք պետք է կարողանանք ստեղծել այդ ուժգին ալիքը, որը պարտադրելու է այս իշխանություններին ինչ որ պահի գնալ զիջումների։ Ինչու սրանք չեն գնում զիջումների, ինչու այդպես